Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ին շարունակում է աշխատանքը, եթերում ռևյուն է, տաղավարում այսօր զրուցելու եմ Ադրբեջանի հարցերով փորձագետ Տաթևիկ Հայրապետյանի հետ, շնորհակալ եմ Տիկին Հայրապետյան։ Տիկին Հայրապետյան, մեր քննարկման առանցքում այսօր Արցախն է լինելու, Արցախի շուրջ ընթացող զարգացումները եւ Ադրբեջանի կողմից պարբերաբար կրկնվող սադրանքները։ Այս համատեքստում պետք է ուղղակի մեջբերեմ Արցախի մնացյալ հատվածի նախագահ Արայիկ Հարությունյանի կողմից հրավիրված անվտանգության խորհրդի նիստի հայտարարությունից մեկ կարճ հատված, երեք է հրավիրվել անվտանգության խորհրդի նիստ ընդլայնված կազմով, որի ընթացքում պաշտպանության նախարար Կամո Վարդանյանը պնդել է, որ լարվածությունը շփման գծի մի հատվածում շարունակվում է, սակայն չկան մարդկային եւ դիրքային կորուստներ, եւ այդ անվտանգության խորհրդի նիստի ընթացքում քննարկվել է Արցախի Հանրապետությունը Հայաստանի Հանրապետության հետ կապող միջանցքի հարցը, որով հետեւ ադրբեջանական կողմը Արցախում տեղակայված խաղաղապահների միջոցով պահանջել է հանձնել Լաչինի միջանցքը։ Ադրբեջանի նպատակը Արցախի մնացյալ հատվածի հետ է կապված, թե Ադրբեջանը ցանկանում է ճնշում գործադրել Հայաստանի վրա, մասնավորապես Սյունիքի միջանցքին տիրանալու համար։ Խնդրեմ։ Շնորհակալ եմ։ Նախ անդրադառնեմ վերջին մոտ երկու շաբաթվա տեղեկատվական դաշտի զարգացումներին, որից հստակ երևում էր, որ Ադրբեջանը գնում է նոր էսկալացիայի։ Հուլիսի 15-ին Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հանդես եկավ ելույթով, որտեղ հայկական կողմին մեղադրեց նոյեմբերի 9-ի կետերը չկատարելու մեջ, մասնավորապես նշելով, որ դեռևս Հայաստանը զինված միավորումներ ունի Արցախում։ Դրանի պատասխան հայկական կողմը հանձին անվտանգության խորհրդի քարտուղարի հուլիսի 19-ին հանդես եկավ հայտարարությամբ, հաստատեց Իլհամ Ալիևի մեղադրանքը եւ նշեց, որ մինչեւ սեպտեմբեր դուրս կբերեն զինված ուժերը Արցախից։ Ընդ որում, հետաքրքրականը այստեղ որն է, որ Հայաստանը իրապես զինված ուժեր չուներ Արցախում, այսինքն զինակոչիկներ չեն մեկնել Արցախ այս ընթացքում, եւ միջազգային զեկույցներում, այդ թվում ճգնաժամային խմբի զեկույցում, նշված է, որ Հայաստանը այլևս Արցախում զինված ներկայություն չունի։ Թեև նոյեմբերի 9-ի հայտարարությանը վերադառնալով, այնտեղ կետ չկա, որ պետք է զինված որևէ միավորում կամ ինքնապաշտպանական խմբեր Արցախում չլինեն։ Այդպիսի կետ նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ եւ պահանջ գոյություն չունի։ Բայց հայկական կողմը այդ շատ խնդրահարույց հայտարարությամբ ուղղակիորեն գործիք տվեց ադրբեջանական քարոշչամեքենայի ձեռքին։ Այդ պահից սկսած ադրբեջանական ամբողջ քարոշչական դաշտը այդ հայտարարությունը օգտագործելով սկսեց ասել, որ դա իրենց համար կանաչ լույս է, այսպես կոչված հակաահաբեկչական չակերտավոր, ինչպես իրենք որակում են, գործողությունների գնալու համար։ Եվ դրան այդ ամբողջ դաշտը սկսեց նախապատրաստվել դրան։ Օրինակ, վերջին սադրանքներից մի քանի օր առաջ իրենց պետական անվտանգության ծառայության պետը կրկին հիշեց ինչ-որ երևակայական ռևանշիստների, որոնք սադրանքների են գնում եւ որոնց պետք է վնասազերծել։ Եթե տրամաբանությամբ ելնենք, իրենք չակերտավոր ռևանշիստ նախկին իշխանություններին են անվանում, ապա այսօր այդ իշխանությունները որևէ լծակ չունեն։ Դրանից հետո իրենց արդեն պաշտպանության նախարար խորհրդակցություն անցկացրեց շաբաթօրներ հուլիսի 30-ին եւ ասաց, որ իրենք պատրաստում են խստորեն դեմոգրաֆել սադրանքներին։ Կարևոր բաներ պետք է արձանագրեմ, որ այդ ժամանակ պաշտպանության նախարարությունը Հայաստանի Հանրապետության հրապարակում տարածեց, որ պաշտպանության, որ գեներալ գլխավոր штаբի պետը սկսում է իր շարունակում է իր ստուգումները եւ իրավիճակին համահունչ բանակի պատրաստվածությունը ստուգելու գործընթացը, եթե չեմ սխալվում, այդ ձևակերպումներ, այդ հայտությունը եկավ ինձ հուշելու, որ իրենք իսկապես հասկանում են, որ ինչ ուղղությամբ է գնում գործընթացը։ Եվ արդեն դրանից հետո էսկալացիան տեղ ունեցավ։ Նաև հիշենք, որ այս վերջին էսկալացիայից առաջ Ադրբեջանը մի օր կար կրակել էր եւ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի կարմիր շուկայի ուղղությամբ։ Այսինքն, այս ամբողջ թնջուկը գալիս էր փաստելու, որ Ադրբեջանը գնում է էսկալացիայի։ Ազնվորեն ասած, ես հույս ունեի, նաև հրապարակային էի հանդես գալիս, քանի որ այդ գործը լավոճը շատ ծանոթ էր, որ Արտգործ նախարարությունը կանխարգելիչ որոշակի քայլեր կձեռնարկի, ինչ տեսանկյունից, որ կան բազմաթիվ խաղացողներ, միջնորդներ, որոնք խոսում են խաղաղության մասին, կդիմի նրանց ցույց տալով, որ Ադրբեջանը տորպեդահարում է խաղաղ գործընթացը, ինչպիսին, այնպիսին, ինչպիսին այն կա, այսինքն չպետք է էլի թույլ տալ, որ իմիտացիա լինի գործընթացը։ Այդ դեպքում ինչու՞ չի արել։ Չեմ կարողանում այդ հարցի պատասխանը ես չունեմ, որովհետև ես կարծում եմ դա իսկապես կարող էր որոշակի եւ կարող է զսպիչ դեր հանդ ունենալ։ Հիմա գալով հարցին, Ադրբեջանը
Սյունիքն է ցանկանում, թե Արցախի հետ կապված հարցեր է լուծում։ Ադրբեջանը մի քանի նպատակներ ունի, միայն մի բան չի ուզում, եւ իր խորշակը վերջինս հաջողություններից, դրանից հետո Հայաստանի կառավարության շարունակական հետքայլերի արդյունքում միայն մեծացել է, եւ այն տրամաբանությունը, որ փորձում է ներկայ իշխանությունը որթագրել եկեք զիջումների գնանք, Ադրբեջանի կոպիտ ասած սրտով գնանք եւ այլն, այսինքն կկարողանանք զերծ մնալ այս կանացիաներից, որևէ քննություն չի բռնում։ Ինչքան դու զիջում ես, պարզ տրամաբանություն է, էլի։ Ինչքան զիջում ես, այնքան թույլ ես դառնում, այնքան խոցելի ես դառնում եւ հետո շատ ավելի հեշտ է քո նկատմամբ հաղթանակ տանել, կլինի դեռ ռազմական ճակատում, թե դիվանագիտական ճակատում։ Հիմա փաստորեն մեր կողմից ընտրված է այդ մարտավարությունը, պարբերաբար զիջելու մարտավարությունը։ Հրաբանությունը եւ քաղաքականությունը։ Բայց Ադրբեջանի նպատակների մասին կարճ խոսեմ, հիմնական նպատակներից մեկը հարկադրել Հայաստանին կնքել այսպես կոչված ճակերտավոր խաղաղության պայմանագիր, ընդ որում դա փաստում է եւ թուրքական եւ ադրբեջանական պաշտոնյաների հայտարարությունները, իսկ դա ենթադրում է հայկական կողմից Արցախից վերջնական հրաժարում։ Դա նույն անվտանգության խորհրդի քարտուղարն ասել էր, իրենք այդ ճանապարհը քննարկում են հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագիր կնքելու հարցը առանց Արցախի հարցի։ Դե այդ դեպքում ես վստահ եմ, որ Ադրբեջանը չի համաձայնվելու այն տեսանկյունից, որ հարցը արկախվի։ Ադրբեջանին պետք է այդ պայմանագիրը, որպեսզի հարցը իր համար լուծելի դառնա, այսինքն եվրոսական խաղապահ կոնտինգենտը եւ այնտեղ ապրող բնակչությունը, որը ենթադրաբար դժվար թե կարողանա ապրել այլևս այնտեղ, ամբողջությամբ կախվածության մեջ գտնվի Ադրբեջանի վարչակարգից, սա է նպատակը։ Դրանից հետո Ադրբեջանը շարունակելու է իր ճնշումները եւ նաեւ ռազմական հնարավոր գործողությունը Սյունիքի ուղությամբ, որովհետեւ երեք ադրբեջանական տելեգրամյան ալիքները հրապարակումներով հանդես եկան եւ դրանք ամբողջությամբ իշխանական ալիքներ էին, որտեղ այդ պահանջները շատ հստակ էր. Արցախում որևէ զորք, որևէ, այսինքն որևէ ինքնապաշտպանական խումբ անգամ չպիտի լինի, պետք է ազատվի Լաչինը, այսինքն Բերձորը ամբողջությամբ արագորեն, այո, այդ մարդիկ պետք է դուրս գան իրենց բնակավայրերից եւ Հայաստանը պետք է առանց հապաղելու իրենց ճակերտավոր միջանցք տրամադրի Սյունիքով։ Այդ հրապարակումները կան եւ եթե պաշտոնապես չեն նշում, չնայած պաշտոնապես շատ հստակ նշում։ Սյունիքով միջանցքի հետ կապված հստակ դիրքորոշում է հայտնել Իրանը։ Սյունիքով միջանցքի հետ կապված հստակ դիրքորոշում ունի Ռուսաստանը, հաշվի առնելով այն, որ Իրան-Ռուսական այդ երկու կողմերը դեմ են Սյունիքով միջանցքին, փաստորեն կողմ են Ադրբեջանը, Թուրքիան, հայկական կողմը եւս ասում է միջանցքային որևէ դրամաբանություն չեմ քննարկում, այստեղ ինչ է ստացվում։ Նոյեմբերի 9-ի հայտարարության համաձայն այնտեղ կա դրույթ, որ Հայաստանը պետք է անխափան ճանապարհ տրամադրի Ադրբեջանի արևմտյան շրջանի եւ Նախիջևանի հետ կապով պայմանավորված, որը կրկին ռուսական ամանապահ ուժերը պետք է վերահսկեն։ Ես չգիտեմ, սա ինչպես է մեկնաբանվում, միջանցքային տրամաբանություն թե ոչ միջանցքային տրամաբանություն։ Դա Ադրբեջանի ցանկությունը մեկն է, որ այնտեղ ինքը ամբողջությամբ վերահսկողություն ունենա եւ որևէ մեկը չկարողանա իրեն ճանապարհին կանգնեցնել, անգամ ստուգելու նպատակով։ Ադրբեջանը ցանկանում է Սյունիքում ունենալ այն, ինչ ունի Գորիս կապանում, 21 կիլոմետրում։ Այսինքն, այո, այսինքն ինքը ցանկանում է ամբողջությամբ այդ ճանապարհը լինի իր տրամադրության տակ, եւ ինքը որևէ մեկի հետ պայմանավորվելու ոչինչ չունենա, դա Ադրբեջանը չի ցանկանում, դա իհարկե Թուրքիայի մեծ ազգային ցանկությունն է, եւ դա ավելի մեծ հանգույցի մի մաս է, կապը միայն այն չի, որ Ադրբեջանը արագորեն կապվի Թուրքիայի հետ, իրենք այդ կապը կարող են ամեն կերպ գտնել, եւ եթե ուշադրություն դարձնեք իրանական կողմը, մինչեւ վերջին կոշտ հայտարարությունները այցեր եղան բազմաթիվ հանդիպումներ ադրբեջանցի պաշտոնյաների հետ, եւ իրենք խոստացան հենց իրենց տարածքով կապ ապահովել, իհարկե միջազգ չեն տրամադրում, բայց ասում են եկեք մեր ճանապարից հանգից ստոկտվեք, իսկ Ադրբեջանը դա չի ուզում։ Եվ Ադրբեջանը այս հոգևոր առաջնորդի հայտարարություններից հետո ամբողջ տեղեկատվական դաշտը կրկին հակաիրանական ընդգծված ուղղվածություն ստացավ, նշելով, որ Իրանը սահանում է դիտավորյալ, որպեսզի Նախիջևանը պահի շրջափակման մեջ եւ Ադրբեջանին կախվածության մեջ թողնի իրենից։ Սա մեծ թնջուկի մի մաս է, եւ ես պետք է այդ տեսանկյունից նշեմ, որ հենց 3 Տաշկենդում կնքվեց հրճակագիր, Տաշկենդյան հրճակագիր Թուրքիայի, Ադրբեջանի եւ Ուզբեկստանի միջեւ, եւ սա կրկին այդ գազային մատակարարումների, էներգագիրների համագործակցության դեպի Եվրոպա գազի արտահանման ծավալների մեծացման եւ այս ամբողջ արևմուտք Ռուսաստան հարաբերությունների ֆոնին է, այո, համատեքստում է։ Եթե Ադրբեջանը պահանջում է մեզանից անհապաղ հանձնել իրեն Լաչինի միջանցքը,
Լաչինի միջանցքի այլ ընտրանքային ճանապարհը հայկական կողմը դեռ նոր սկսել է նախագծել, դեռ նոր մրցույթ է հայտարարվում այդ ճանապարհը կառուցելու համար։ Ադրբեջանը իր հատվածով ճանապարհը կառուցել է, մեզ էլ ասում է Լաչինի միջանցքը տվեք, հակառակ դեպքում բերում բլոկ պոստեր եմ տեղադրում եւ Արցախի հետ ձեր կապը ընդհատվում է։ Մենք ինչ ենք անում, ինչպես պետք է այս իրավիճակից դուրս գանք։ Տեսեք, մենք իրականում տեղեկատվության լուրջ բաց ունենք։ Մենք չգիտենք իրենք ինչ են խոսել բանակցային սեղանների շուրջ։ Մենք նկատի ունենք Փաշինյան Ալիև։ Փաշինյան Ալիև, այլ երկկողմ ձևաչափեր գործում է, չգիտեմ, առանձին Հաջի եւ Արմեն Գրիգորյան ձևաչափը, Արարատ Միրզոյան Բայրամով ձևաչափը վերջերս հանդիպեցին Թիֆլիսում։ Մենք դատում ենք հաղորդագրություններից մամլո եւ տեղեկատվական ընդհանուր դաշտից, տրամադրություններից եւ այլն։ Բայց բուն կոնտենտի մասին մեր տեղեկատվությունը շատ քիչ է, ուստի այստեղ օրինակ հարց է առաջանում, եթե դուք այսքան բանակցում եք, հատկապես արևմտյան գործընկերները շարունակ շեշտում են պատմական բացառիկ հնարավորությունը խաղաղության հաստատման, արդյոք հնարավոր չէ այնպես բանակցել, որ այն ինչ թղթի վրա գրված է, ստայդեմ շարժենք։ Այդ թղթի վրա նոյեմբերի 9-ի հստակ գրված է, որ 3 տարվա մեջ պետք է լինի նախագիծ, հաստատված նախագիծ, որից հետո իրենք սկսում են շինարարություն, ավարտում են այդ շինարարությունը, ու ռուսական խաղապահ ուժերը արդեն վերատեղակայվում են։ Հստակ գրված է, ի վերջո, սա ինչ է Ադրբեջանի կողմից, եթե ոչ այդ պայմանավորվածությունների տորպեդահարում, եւ եթե երեք ուշադրություն դարձնենք, տեղի ունեցավ Փաշինյան, Պուտին, Շայգու, Զաքիր Հասան, այսինքն մի քանի հեռախոսազրույցներ տեղի ունեցան, այստեղ մեզ համար ինչն է վտանգավոր՝ ռուս-ադրբեջանական բավականին ընդգծված մերձեցումը։ Թվում է, թե այն ֆոնին, որ արևմուտքը գնում գազային պայմանագիր է կնքում Ադրբեջանի հետ եւ այդ տեսակի հարաբերությունները որոշակիորեն ուժային, բայց հակառակը Ադրբեջանի գինը մեծանում է։ Եվ նույն այդ տրամաբանության մեջ իհարկե կա համաշխարհային կոնտեքստ, բայց նաև այն տեսանկյունից, որ ասում են թող արևմտյան գործընկերները Բրյուսելը միջնորդի, որոշ փորձագետներ կարծում են, որ Բրյուսելը միջնորդի վերջ այդ բանակցային ստեղանին մանան է թափվելու, ու այդպես էլ չենք հասկանում, որ խնդիրը հենց Ադրբեջանի մեջ է, այսինքն իհարկե միջնորդները շահեր ունեն, արևմուտքի շահեր ունի, Ռուսաստանի շահեր ունի, բայց Ադրբեջանը կոնկրետ այլ նպատակներ ունի մեր հետ կապված տարածաշրջանի եւ Արցախի հետ կապված, դրա համար էլ այդ գործընթաց ներից ոչ մի բան դուրս չեկավ 26 տարի Մինսկի խմբի բանակցությունների արդյունքում, ամեն անգամ երբ գալիս մի կետի հասնում էին, որ պիտի ստորագրեն, օրինակ Կազանյան կետին, Ադրբեջանի նախագահը թողեց փախավ բանակցությունների սեղան։ Սա է Ադրբեջանի ինչ անում, այսինքն հիմա այս բանակցությունների իմիտացիան, որ գործընթացները որ կան, որին Հայաստանը համաձայնվեց, եւ այդ կոնտեքստում օրինակ ասեց, ես հրաժարվում եմ իմ պահանջներից, եթե ոչ այդ ասեցի, որ միչև ադրբեջանական զորքերը դուրս չգան Սևլեջի տարածքից, չեմ գնա նոր բանակցությունների, հիմա կհրաժարվեմ, հանգիստ հրաժարվում են, տեսեք, այսինքն իրենք իրենց դիրքերից հետ են նահանջում, իբրև դիրսևորելով կառուցողականություն, դրանի պատասխանը Ադրբեջանը նոր պահանջներ է բերում, եւ ամենավերջին կառուցողական քայլը ցույց տանք այս իշխանության կողմից, Գեղարքունիքում ադրբեջանցի է մոլորվում ըստ պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրության, ունենալով Բաքվի բանտերում բազմաթիվ գերիներ, հայկական կողմը ադրբեջանցուն հանձնում է ադրբեջանցիներին փոխարենը չպահանջելով գետ 1 գերու վերադարձ։ Հիմա սա փաշինյանական տերմինաբանությամբ կոչվում է կառուցողականություն, բայց այդ կառուցողականության դիմաց այսօր Ադրբեջանը ինչ է ասում, ասում է կտրում եմ Արցախի հետ ձեր ուղիղ կապը։ Այստեղ ինչ վիճակում է հայտնվել Արայիկ Հարությունյանը, Տիկին Հայրապետյան։ Ես դժվարանում եմ նրա իրավիճակը բնութագրել, բայց ես մի այլ հանգամանքի վրա կուզեի մեր ուշադրությունը հրավիրել, Սոսի Աղավնոյի Բերձորի այդ շրջանի բնակիչների հետ կապված, երբ նրանք Փաշինյանի հայտարարությունից հետո նույնիսկ չէր կողմնորոշվում, որ գյուղում ամնումում չի մնում, այսինքն այդ համապատասխան գիտելիքն էլ չկար, էլի որ հասկանար, թե ինչ պայմանավորվածություններ են ձեռք բերվել։ Այդ ժամանակ գյուղացիները եւ գյուղապետը հայտարարեցին Աղավնոյի, եթե չեմ սխալվում, որ դուրս չեն գալու հայտարածքից, եւ ինձ համար շատ հետաքրքրական էր, որ ադրբեջանական քարոշչական կայքը, հագինաս հայտնի քարոշչական կայքը նյութ հրապարակեց այդ գյուղապետի ասացների հիման վրա, որ սա իրենց արտոնում է գնալ հակահաբեկչական գործողությունների, այսինքն հնարավոր է գնալ հասնել գյուղեր եւ դիմել ռազմական գործողությունների։ Այստեղ ի՞նչն է հետաքրքրական, Ադրբեջանը բոլոր հիմնական արևմտյան գործընկերների եւ արտաքին աշխարհի
հաղորդված իր մեսիջներում, ասում է, սա բազմեթնիկ երկիր է, այստեղ բոլորը խաղաղ ապրում են, հայերը որևէ կարգավիճակի հարց չունեն, այսինքն ոչ մի խնդիր չկա, հանգիստ կապրան մեր տասկում, դա է իրենց խոսույթը արտաքին աշխարհին ուղված, և այն դրվագում, երբ օրինակ, ասենք թե տարածքները հանձնվեցին Ադրբեջանի, մարդիկ որոշել են ապրեն, ինչ խնդիր ունեք, եթե դուք այդքան ճակերտավոր խաղաղասեր էիք, բոլորին ուզում էիք ապացուցեք, այսինքն իրենք նույնիսկ, չգիտեմ, մի 5 ընտանիքի, 10 ընտանիքի պայմանական եմ ասում, այդ մարդկաց ներկայությունը ունակ չեն հանդուրժեն։ Եվ դրանք դրանից հետո խոսում են, որ այդ կարգավիճակի կարիք չկա, անվտանգության երաշխիքների կարիք չկա։ Իրենք հաստատության հերքում են իրենք իրենց։ Իրենք իրենց հերքում են, ուզում եմ ասեմ, այնքան շատ ապացույցներ են մեր ձեռքում տալիս, ցույց տալու, որ իրենք կգնան ֆիզիկական բնաճնշման ճանապարհով, որ ուղղակի աշխատանքը համար չէր կարա, չի կարող արդյունք չտալ, էլի։ Այսինքն Տիկին Հայրապետյան, չի բացառվում, որ Աղավնոյի հերոսական գյուղապետը, որը ասում էր, որ միջև վերջ մնալու է Աղավնոյում և չի լքելու Աղավնոն, Բերձորյան բնակիչները, որ մնացել են այնտեղ, իրենց տները չեն լքել, եթե չհամաձայն են Արցախի կառավարության կողմից իրենց առաջարկված այլտեղ տեղափոխվելուն, ֆիզիկական բնաջնջում է կախված նրանց գլխին։ Ադրբեջանական քարոշչա մեքենան, որը կոնկրետ ղեկավարվում է պետության կողմից, հստակ ասում է, որ նա գնալու է այդ գործողությունը, ընդ որում հետաքրքրականը գիտեք որն է, որ իրենք ասում են, որ այդ բնակիչները ինչու են այդպես փոցում հիմք գտնել, Սիրիայից տեղահանվածներ են, ուստի ահաբեկիչներ են, ասալայի ներկայացուցիչները, և նրանցն են պետք է գնալ գործողությունները, միջդեպ երևում է, որ այնտեղ երեխաներ, ընտանիքներ և մարդիկ են ապրում, այսինքն ինչ-որ տարբեր քարոշչական ձևերով փորձում են իրենց ճակերտավոր ալիբին ստեղծել, բայց դա ցույց է տալիս իրենց ռեալ մտադրությունները Արցախի նկատմամբ։ Ու ես իրապես ասենք նույն եվրոպացի գործընկերների հետ կապված, ի վերջո ցանկացածի հետ խոսակցությունում կա հիմք, թե ում հետ ինչպես ես խոսում, օրինակ այն ինչ կարող ես խոսա ռուսական կողմի հետ, կարող է չկիրառես այ եվրոպացի գործ, ամեն մեկը ունի իր հենվելու կետերը, և ես իսկապես չեմ հասկանում, թե ինչ ենք մենք գնում բանակցությունների և վերադառնում վատագույնից էլ ավելի վատ արդյունքներով, դրանից հետո էլ Ադրբեջան նոր էսկալացիայի գնում։ Ի վերջո վերցրեք այդ հեռախոսը, զանգեք ձեր սիրելի միջնորդներին, ասեք, միջնորդ ջան, որ ասում ես պատմական հնարավորություն, կարող ես զանգել Համալիևին ասել, որ սենց չի լուծվում այդ հարցերը, բանակցություններ կան, խնդիրներ կան, և այլն, և այլն։ Իսկ գուցե կա ներքին պայմանավորվածություն Ալիևի հետ։ Ես չեմ կարող ոչինչ բացառել և ոչինչ հաստատել, որովհետև ես չունեմ այդ տեղեկատվությունը։ Ինչու եմ ասում, կա սինխրոն աշխատանք, օրինակ տեսեք, մեկ Ալիևն է ասում, որ մենք 100 տարի սխալ ենք ապրել, որ մենք 30 տարի սխալ ենք ապրել, մեկ էլ ձեր երբեմնի թիմակից ներկայումս ԿՊԱ-ական պատգամավոր Թորոսյան Արսենն է ասում, որ մենք պետք է սթափվենք, ընդունենք, որ սխալվել ենք 100 տարի առաջ, սխալվել ենք նաև 30 տարի առաջ։ Երբ ես ասում եմ հայ պաշտոնյաների և Ալիևի և ադրբեջանական կողմի միջև տեսանելի է սինխրոն աշխատանք, ես հիմքում դնում եմ այս համանման բովանդակությամբ հայտարարությունները, հա, ինչու է ըստ ձեզ Թորոսյան Արսենն ասում, որ մենք սխալվել ենք 30 տարի առաջ։ Միայն այս հայտարարության վրա չկենտրոնանում, եկեք ամբողջության մեջ դա տեսնենք, որովհետև այնպես չի, որ միայն ինքն է ասում այդ թիմից, մյուսները դա բոլորովին այլ բան են ասում։ Մարդիկ կան 90-ականների պատերազմը կոչեն հողահավաք պատերազմ, մարդիկ կան կասեն, որ Սումգայիթում մենք ենք սխալ, Բաքվում մենք ենք սխալ, և պետք է ամբողջի մեջ դիտել ի վերջո, թե ինչի են նման թեզեր հնչում։ Ես կարծում պատճառները մի քանիսն են, նախ նույնիսկ հեգնանքով կարող եմ ասել, որ այդ մարդիկ հաշվետվություն երբորտան ասում են, չէ՞, մենք բաց ենք, մանդատ ենք ստացել, կարող են հայ ժողովրդին հանգիստ ասել, որ բացառիկ ծառայություններ են մատուցել ադրբեջանական քարոշչա մեքենային, չգիտեմ ուղիղ պայմանավորվածություն կա չկա, չեմ մտնում այդ տեսությունների մեջ, ես որևէ բան ինքս չեմ տեսել, բայց փաստը մնում է փաստ, որ ինչ ասում են, հետո ադրբեջանական քարոշչա մեքենան ուղում է հենց հայ հանրության դեմ։ Այո, 3 Արսեն Թորոսյանը Հաքինազի գլխավորում էր։ Այո։ Եվ այդ տեսանկյունից պարզ է, թե ինչ նպատակներ, բայց ինձ համար մեկ այլ հանգամանք կա, որի շուրջ երկար մտածում էի, տեսեք, ի վերջո քաղաքական թիմը, և ես նաև ձեր տաղավարում եմ առիթ ունեցել ասելու, անկախ նրանից, որ տեղյակ չենք եղել նոյեմբերի 9-ի որոշումից, բայց ինքս Նիկոլ Փաշինյանին ասում է, որ թիմը, որը պարտության է տարել, անկախ օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառից, իրավունք չունի պաշտոնավարել, ուղղակի բարոյական իրավունք չունի այդ թիմը պաշտոնավարելու, և ինքս ասել եմ, որ պատրաստ եմ հեռանալ, և իմ որոշումը կայացրել եմ։ Բայց այստեղ ինչն է, երբ դու պարտություն ես տարել, և դու հետո սկսում ես, իրենք հիմա սկսում են ֆետիշացնել պարտությունը, շատ հետաքրքիր միտում է,
Քանի որ իրենք ձախողում են, անկարող են, ոչինչ չեն կարողանում հարց լուծել, ոչ դիվանագիտական առումով, ոչ ռազմական առումով, միայն խոստումներ են շռնդալիս տալիս, պոպուլիստական հայտարարություններ են անում, բայց գետնի վրա միշտ ձախողում են, պետական կառավարումը ձախողում են, դիվանագիտությունը եւ այլն եւ այլն։ Իրենք պետք է գտնեն իրենց համար չակերտավոր ալիբի եւ դրա համար սկսում են փնովել հաղթանակը, փնովել պայքարը, փնովել դիմադրողականությունը եւ կամք ունեցող մարդկանց եւ գովերքել հանձնվելը։ Այդ հետաքրքիր միտում է եւ հիմա անում են Ադրբեջանի համար, թե իրենց հոգու հանգստության համար ինչ կարող են անել։ Հանձնվել, հանգիստ կարող են գնալ հանձնվել Ադրբեջանի ողորմածությանը։ Դե բոլոր նրանք, որոնք միշտ ցենց քարոզում են, հանգիստ կարելի է ապրել ադրբեջանցի հետ, առաջարկում եմ, թող գնան ապրեն, ով է իրենց ձեռքը պահել։ Թող գնան ապրեն, եթե իրենց համար դաս չեղավ Գուրգեն Մարքանի դեպքը, եթե իրենց համար 88-ի Սումգայիթը դաս չի, Կիրովաբադը, Բաքուն, եթե իրենց համար դաս չի, թե ինչ տեղի ունեցավ, երբ Շուշից ռմբակոծում էին Ստեփանակերտը, եւ այդ ամբողջ գործընթացն իրենց համար օղակ օպերացիայով մնացած այլ ամենը դաս չի, իրենք համարում են, որ մենք ենք սխալվել, որ զենք ենք վերցրել, պայքարել ենք։ Երևի շուտով կկանգնեն, կմեղադրեն հայդուկներին, թե 15 թվականին դուք որ չպայքարեք, ավելի լավ կլիներ։ Արդեն այդ աբսուրդին կհասնենք։ Ուղղակի ես տեսնում եմ նաև մեր հանրության մոտեցումներից, որ մարդիկ հասկանում են, էլի, որ սա անհետեցության գագաթնակետն է։ Եվ այդ տեսանկյունից ինձ մի բան հիշեցրեց վերջերս այդ ձևակերպումը, որ դեռևս 2020 թվականի սեպտեմբերի 18-ին, այսինքն պատերազմից կես պակաս, Նիկոլ Փաշինյանը մի հոդված էր հրապարակել, հիշում եք, երևի սխալվելու վճռականության մասին, սխալքայլերի մասին, որը բուրըն արձագանք գտավ։ Իհարկե դա դա ներքաղաքական կոնտեքստում էր, թե ԿՊ-ի գործողությունների, բայց այդ ամբողջը ավարտվում էր մի նախադասությամբ, որ միայն պարտվելու համարձակությունն է, որ մեզ կբերի հաղթանակ։ Ի վերջո ինչի խոսալ պարտության մասին։ Ես դա չեմ կարողանում հասկանալ։ Չէ, հիշում եք ազգային ժողովում պատերազմը սկսելու օրը եւ երկրում հայտարարվում է ռազմական դրություն, ասած, եկեք պայմանավորվենք, ինչ է լինի, մենք մեզ պարտված չենք համարել։ Բայց ինչու է խախտել այդ հայտարարությունը։ Նա այդ հայտարարությունը կնքել է, չէ՞, քաղաքացիների հետ, եկեք համարենք, անգամ եթե դու ցախողել ես, ապա ինչու ես այժմ կործանման տանում սեփական երկիրը։ Տանում է կործանման հիմա Փաշինյանը։ Բայց ո՞նց անի, որ մենք հասկանանք, որ տանում է կործանման։ Բայց հասկանում եք, այդ խնդիրը մենք միշտ իր վրա ենք ուղում սլակները, բայց ես երկար մտածել եմ, ով ինչն է պատճառը, ի վերջո մի մարդով չի պայմանավորված։ Հասկանում եք, եթե մի մարդում էլ լիներ խնդիրը, մյուսները այդքան լավը լինեին, ճիշտ լինեին, այդ մարդուն հերացնելը շատ կարճ ժամանակահատվածի համար։ Ընդհանուր համատեքստում փորձենք հասկանալ, որն է պատճառը, որ երկիրը կործանման մեկ անգամ տարած և շարունակաբար տանող ղեկավարը շարունակում է նստած մնալ այդ աթոռին։ Որն է պատճառը։ Ես կարծում եմ, շատ հաճախ ասում են, որ ինքը փորձում է հենվել այն մարդկանց վրա, որոնք օրինակ վերլուծական կարողություններ չունեն, այդ պոպուլիզմի քարոշչությանն են տրվում, բայց շատ հաճախ իր հենարանը բավականին գիտակից ինչ-որ մարսա է, որ դրսում կրթություն է ստացել եւ այլն, բայց իմ տպավորությամբ իր հենարանը հարմարվող մարդիկ են։ Մարդիկ, որոնք օրինակ այս պահին կկանգնեն, կասեն Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմ, հետո կասեն, «Էս մեկ ձևասակ ուրիշ ձևակերպում կտա»։ Այսինքն մարդիկ, որոնք չունեն ներքին համոզումներ հստակ, եթե մարդը իր համոզումը ունի, հիմա ես գիտեմ, չէ՞, որ Ադրբեջան ռազմատնչ պետություն է։ Ինձ ով էլ գա, ինչ էլ համոզի, Իլհամ Ալիևն էլ ստորագրի տակը պեչատի, ես չեմ հավատա, որ իրան նպատակը հայերի սպանելը չի։ Երբ որ դու ունես այդ համոզումները, ոչ մեկ քեզ չի կարող հակառակում համոզել, եւ այդ համոզումները ոչ թե ուղղակի դեգրադացված համոզումներ են, այլ քո կրթության, քո ուսումնասիրությունների արդյունք են եւ փաստերի արդյունք են։ Փաշինյանը վարչապետի աթոռին այն պատճառով, որ ունի հարմարվող հենարաններ, անսկզբունքային մարդիկ, որոնք համարվում են իր հենարանը, թե Փաշինյանը վարչապետի աթոռին է առ այս պահը, որովհետև նա աշխարհակաղակական կենտրոնների համար շատ ձեռնտու ֆիգուր է, ֆիգուր, որից ինչ ուզեն կարող է տալ, ֆիգուր, որի համար հայրենիք այն ջունուց սարն է, որի համար պետք էլ չէ պայքարել։ Ես կարծում եմ, մի քանի գործոնների համադրություն է, այնինչ դուք նշեցիք, բայց Փաշինյանը 21 թվականին վերընտրվեց, որովհետև իր ընդդիմությունը նախկին իշխանությունն էր, որին մարդիկ մերժել են 2018 թվականին։ Քանի դեռ Փաշինյանը դեմ չձևավորվի
այլ տեսակնդիմություն, իմ դիտարկմամբ պետք է լինի ավելի պրոֆեսիոնալ, չոր տարբեր ոլորտների մարդկանց խումբ, որը կունենա հստակ գաղափար, կունենա տեսլական մարդկանց, կասի ժողովուրդ, ես գալիս եմ, սա անեմ, սա անեմ, սա անեմ, ոչ թե որ ինքը էս են, չեմ էլ ասում ոչ մի բան, ես գալիս եմ, ու տվեք ինչ ժամանակ, ես երկիրը այս բարդ իրավիճակից դուրս կբերեմ, ես ձեզ վստահեցնում եմ, առիթներ ունեմ որպես փորձագետ շփվելու նաև մեր դիվանագիտական, այսինքն այլ երկրների դիվանագիտական ներկայացուցիչների, Հայաստանը ունի հնարավորություններ, ուղղակի Հայաստանում որևէ մեկի հետ խոսացող չկա, Հայաստանում օրակարգ չկա, Հայաստանը չունի օրակարգ, ոչ իր արևմտյան գործընկերների հետ, ոչ ռուս գործընկերների հետ, ոչ Իրանի հետ, անգամ հակառակորդների հետ օրակարգ չունի, խաղաղության մասին են խոսում, իբրև իրենք այդ խաղաղասերներն են, դե ցույց տվեք խաղաղության օրակարգը, ո՞րն է այդ օրակարգը, մինչև հիմա չհասկացանք, ձեր ծրագրում բռի ուրիշ բաներ գրած, ընկերներ, Շուշի և Հադրութի դեօկուպացիա, հիմա հեգնում եք այն մարդկանց, որ դրա մասին կխոսեն, բա ո՞րն է ձեր օրակարգը։ Եվ վերջում տիկին Հայրապետյան, ես հարցրեցի, թե ինչ վիճակում է հիմա Արայիկ Հարությունյանը, հարցս մի փոքր հիմա բացեմ, տեսեք, ստացվում է, Հայաստանը զինված ներկայություն չունի Արցախում, Արցախը այլևս իր զինված ներկայությամբ Հայաստանը չի պաշտպանում, Հայաստանը այլևս դադարել է լինել Արցախի անվտանգության երաշխավոր, ինչը եղել է 30 տարի շարունակ, և Արցախը Ադրբեջանի ռազմատենչ Ադրբեջանի հետ մնացել է դեմ հանդիպան, մեջտեղում ռուս խաղաղապահներն են։ Հաշվի առնելով ձեր ասածը, որ կա նաև ինչ որտեղ ռուս-ադրբեջանական սիրախաղ երկու երկրների միջև շահերի համընկման պատճառով, ինչի առաջ Արցախը, հնարավոր է Արցախը կուլ գնա այդ սիրախաղին։ Ռիսկերը շատ են, ես դա չեմ շղթի և նաև մեր հեռուստադիտողներին չեմ խափի, բայց ես մի միտք ունեմ, իմ տպավորությամբ միևնույն է անկախ ամեն ինչից, Ռուսաստանին պետք է, որ Արցախում հայեր ապրեն։ Եվ իրենք շատ լավ գիտակցուն, որպեսզի իրենք մնան, ոչ թե որ սիրում են մեզ կամ չեն սիրում, այլ որպեսզի իրենք կարողանան մնալ, իրենց համար հիմքը դա այն է, որ ապահովում են Արցախի բնակության ֆիզիկական անվտանգությունը, եթե այնտեղ հայ չապրի, ռուսական կողմը չի կարողանալու մնալ այլևս այդ տարածքներում և կորցնելու է իր վերահսկողությունը նաև լծակները Ադրբեջանի նկատմամբ, իսկ ինքը կորցնում է դա արագորեն, եթե նախկինում մինչև պատերազմ Ռուսաստանի ազդեցությունը Ադրբեջան զինված ուժերի վրա, համակարգերի վրա մեծ, հիմա այդ ազդեցությունը չնչին է հասել, նույնիսկ չկա գրեթե, այսինքն իր համար դա կարևոր կետ է և իրենք հասկանում են, որ այն պահին, որ Արցախը ճանաչվի Ադրբեջանի մաս, այնտեղ հայերը չեն մնալու առնվազն, չգիտեմ, շատ բարդ է լինելու, ուստի իրենց շահերից բխում է դա, բայց այստեղ ինչ գործ ունեք գալիս, նայեք շատ հաճախ Երևանում նստած կամ տարբեր շրջաններից մենք մի տեսակ ուղեղով հանրության մի մեծ մասը արդեն հրաժարվել է, չէ, Արցախը չեն կարող դա թաքցնել, ոգևորվել են, որ այլևս զինվորները չեն գնալու մարդիկ, բայց այստեղ մի պարզ բան կա, էլի հասկանում եք, այսօր եթե մենք Արցախի համար կրվելուց, պայմանական կրվելուց եմ ասում, պայքարից, դիմադրությունից ի վերջո դա մենակ զենքը չի, տեղեկատվական պայքար կա, դիվանային շերտ, ակադեմիական շրջանակների պայքար կա, հրաժարվում եք, մյուս օրը իրենք վիճելի դարձնելու են Սյունիքի մարզը, հետո Սյունիքից ենք հրաժարվելու, հաջորդ պահին վիճելի դարձնելու են Գեղարքունիքը, և այդ վիճելի տերմինը, որ իրենք մտցնում են շրջանառության մեջ, մեր ուղեղներում շարունակ տվում է, թե մենք սա այնտեղն է, որտեղ մենք պիտի զիջենք, ես նկատել եմ այդ քարոշչական հնարներին, որ իրենք դիմում են, օրինակ ինչու, տեսակ, իրենք ներխուժեցին մեր տարածք, մենք ասացինք, որ դա մեր սուվերեն տարածքն է, հայտարություններ դրսից եղան, որ դուրս եկեք, վերադարձեք ելման դիրքեր, հետո կամաց հայելային հետ քաշվենք, չգիտեմ ինչեր անենք, անհետ-հետ այլ առաջարկներ, դարձավ վիճելի տարածքն, և մենք արդեն մեր ուղեղում սկսում ենք, և համակերպեցին, ինչ որ մեկը կարող ենք համոզել, որ Ադրբեջան դեմարկացիա, դելիմիտացիա, ինչ որ կետից հետ գնալու, հնականաբար ոչ, նշանակում է ոչ մի չի ճանաչում Ադրբեջան պետությունը և իրենց քաղաքականությունը։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ 168 TV եթերում ես զրուցում էի Ադրբեջանի հարցերով փորձագետ Տաթևիկ Հայրապետյանի հետ, ցտեսություն։